մշակութային զարգերակի ռիթմեր, վերնատուն։ Հանրայինի ուղիղ եթերում վերնատուն է, խոսափողի մոտ Նազել Յոհանյանն է, բարի օր։ Հերթական նոր գրքի ծնունդը, ինչպես գիտեք, մեր հետաքրքրությունների դիտակետում է։ Ուզում եմ տեղեկացնել, որ այս շաբաթ մենք անդրադառնալու ենք երկու նոր գրքի։ Այսօր այս պահին իմ ձեռքում արձակագիր Արամ Ավետիսի «Ճարտարապետական մուտացիա» վերնագրով վեպն է, որը հեղինակի երկրորդ գիրքն է։ Ես ուզում եմ հաղորդումն ուղղակի սկսել ընթերցելով հատված գրքից։ Եթե այն քաղաքում, որտեղ դուք ապրում եք, բացի ձեզանից ձեզ էլի ինչ-որ մեկը ճանաչում է, հավատացեք, դա արդեն բավարար առիթ է այդ քաղաքը այրելու համար։ Ես երբեք չգիտեմ, թե ով եմ ես։ Երբ քայլում եմ այս քաղաքով, ես չգիտեմ այս քաղաքի հայացքի տակ իմ ոտնահետքերի իմաստը։ Իմ ոտնահետքերի միջից ես ջուր եմ խմում և քաղաքից հեռանալու ծարավն է խեղդում կոկորդս։ Մտնում եմ առաջին իսկ սրճարանը և լափող բերանների ճպճպոցի մեջ փորձում գիրք կարդալ։ Ես կարդում եմ քաղաքը ծամում, ես թերթում եմ էջերը, նա ատամներն է կրճտացնում, ես ավարտում եմ գիրքը, նա արդեն գխտում է։ Մի օր նա կձանձրանա ուտելուց, ասում է դիմացս նստած ընկերս։ Ձանձրանալու համար էլ է խելք պետք։ Նայում եմ շուրջս, մեկը քաղաքի ողնուղեղն է խմում, մյուսը քաղաքի երակներն է վերմիշելի պես սահեցնում շրթունքների արանքով, երրորդը չորրորդին է ուտում, իսկ հինգերորդը ինքն իրեն։ Վեցերորդը հղի է և ուտում է քաղաքի ապագան, հուսալով, որ իրենից դուրս եկածը ավելի լավ ապագա կլինի։ Ես ընթերցում էի մի հատված Արամ Ավետիսի «Ճարտարապետական մուտացիա» վերնագրով գրքից։ Արամ Ավետիսը այսօրվա մեր հաղորդման հյուրն է։ Շնորհակալություն Արամ հրավերը ընդունելու համար։ Շնորհակալություն։ Մեր հաղորդումը ուղիղ եթերում է, գործում է ուղիղ կապի հեռախոսահամարը, այն ամփոփող է 55-32-02, դուք նույնպես հնարավորություն ունեք մասնակցելու հաղորդմանը։ Արամ, կարդալով գրքի վերնագիրը, «Ճարտարապետական մուտացիա», կարծում եմ ուղղակի գրում եք մի քաղաքի մասին, որտեղ ապրում եք, սակայն ընթերցելով գիրքը ես հասկացա, որ այն առհասարակ քաղաք գաղափարի ու նաև ժամանակակից քաղաքակրթական, այսպես, աղավաղումների մասին է։ Իմ տպավորությամբ, ըստ ձեզ, քաղաքակրթության ու նախ և առաջ անհատի պարտությունն է, ես ճիշտ եմ։ Ինչ-որ առումով, այո, որովհետև գլխավոր հերոսը, ի դեպ, սա էքսպերիմենտալ վեպ է, ինքը հատվածներից է կառուցված, չունի սյուժե, չունի ինչ-որ մի կապ, բայց կա ներքին կապ, որ ամբողջ գրքի մեջ զգացում այդ կապը։ Գլխավոր հերոսը, ում անունը Այլախո է, ապրում է քաղաքում, ապրում է մարդկանց մեջ, ու իր համար շատ դժվար է իր տեսանկյունը ներկայացնել, իսկ եթե նույնիսկ ներկայացնում է, դա ընդունվում է ծայրահեղ վատ և դիտարկվում ավելի մաքսիմալիստական, և դրա համար ընդհանրապես անհատի կյանքն է քաղաքում։ Շատ ավ քաղաքին ու մեռնող քաղաքակրթությունների ընդհանրապես այսօր շարունակում են անդրադառնալ բազմաթիվ փիլիսոփաներ, գրողներ ու կարծես թե այդ մասին խոսվել է բազմիցս։ Ինչու այնուամենայնիվ ձեր դիտակետում հայտնվեց քաղաքը։ Որովհետև ինձ թվում է քաղաքը հենց այն կենտրոնն է, որտեղ հավաքվում են հենց անհատները, ամբողջը, ու այն կենտրոնն է, որտեղ շատ մարդ է ապրում, և այդ բաբելոնյան աշտարակն է, և ես գրքի մեջ նույնիսկ գրել եմ հենց աշտարակի օրինակը, երբ որ ամեն մարդ խոսում է իր ուրույն լեզվով, ու իրար չեն հասկանում մարդիկ, ինչքան էլ ապրում են մի տարածքում, և հենց քաղաքը այդ կենտրոններ ու այդ կենտրոնի մասին էր կարևորը գրել, որտեվ հենց տեղ է հավաքված այդ ամբողջ էներգիան ու այդ ամբողջ անհասկանալու ու մենակության, չգիտեմ, գաղափարները, ու հետաքրքիր է, որ ինչքան քաղաքը մեծ է, այնքան քո մենությունն էլ է մեծանում այդ քաղաքում, այսինքն շատ մարդկանց մեջ դու քեզ ավելի մենակ ես զգում, իրականում ասում են, որ մարդը դա հասարակական էակ է, բայց ինքը ինչ-որ առումով դրա մեջ ինչ-որ սուտ բան կա, հասարակության մեջ անհատը իրեն ավելի մենակ է զգում, ու հենց այդ մենակությունը քաղաքում ավելի ակնհայտ է երևում։ Ինչու՞։ Դե որովհետև տարբեր ամեն մեկը իր ուրույն քաղաքն է տեսնում, ինչպես գիրքը սկսում է Ժիլ Դելյոզի մտքերով, որ ամեն քաղաքի ներսում մշտապես մի այլ քաղաք կա, դու քո լրիվ քո աշխարհայացք ունես, դու ուրիշ ձև ես պատկերացնում քո քաղաքը, բայց ապրելով
կոնկրետ հենց այս քաղաքում, դու հասկանում ես, որ քո պատկերացումները լրիվ հեռու են իրականությունից։ Ընդհանրապես քաղաքները ծնվում են ինչ-որ միֆերի վրա և գիրքը սկսում է հենց այդ միֆի մասին ժխտումով, արդյոք պետք է, որ քաղաքը միֆ ունենա, որպեսզի կարողանա ապրի, այդ միֆերն են ապրեցնում քաղաքը իրականում։ Միֆերը այո, շատ կարևոր են, ես օրինակ կբերեմ նույն Պրահայի օրինակով, որտեղ հաճախ լինում եմ, որտեղ հայրս Չեխիայում ապրում է, ես հաճախ այնտեղ լինում եմ, ու նույն Պրահայում օրինակ կա այդ գոլեմի միֆը, այսինքն այդ հրեշը, որ ապրում է քաղաքում, բայց դրա կողքին կան շատ ուրիշ այլ հետաքրքիր, նույնիսկ գիրք կա, կոչվում է Պրահայի լեգենդները, ինձ թվում է մեր քաղաքում այդ լեգենդները կան, միգուցե, այսինքն եղել են կան, բայց դա հիմա այն մինիմալի է հասցված, որ կարծես թե քաղաքը ոչ մի միֆ չունի, ու չգիտեմ, ու զգում եմ, որ մարդկանց այդ միֆը նույնիսկ չի հետաքրքրում, ու եւ դրա համար ես գրում եմ, որ միֆը այստեղ այդ միա եղջուրն է, որ արդեն սատկած է, ու ավելի շատ նա նման է ռնգեղջուրի, օրինակ բերելով Մարկո Պոլոին, հա, որը մի անգամ միա եղջուր է տեսնում, բայց այն մարդիկ, ովքեր ուսումնասիրում են նրա գիրքը, հասկանում են, որ իրականում Մարկո Պոլոն ռնգեղջուր է տեսել, նույնը մեր քաղաքն է, երբ որ մարդիկ տեսնում են նրա մեջ ինչ-որ հետաքրքիր, ինչ-որ լեգենդներ կամ միֆեր, որոնք երբեմն կարելի ասել ինչ-որ մատից ծծած նույնիսկ բաներ են, այդ լեգենդներ են, ու բայց նրանք իրական ռնգեղջուրին չեն կարողում տեսնել և միա եղջուրին խառնում են ռնգեղջուրի հետ։ Շատ լավ, այս վեպը կարծում եմ պեսիմիստական վեպ է ըստիս և կարծում եմ շատերը, որ ընթերցեն կհասկանան, ամեն մի տողը շատ պեսիմիստական երանգի մեջ է, ձեր գրքում մուտացիայի է ենթարկված այսպես ասած, անհատի ներքին ու արտաքին աշխարը, աշխարհին պեսիմիստական հայացքով նայելը սկսվել է դեռ նախորդ դարի սկզբից գրականության և արվեստի մեջ, ու արդյոք կարծում եք, որ պեսիմիստական հայացքներ ունենալը գրականության մեջ դեռ արդիական է։ Եթե նայում եմ շուրջ բոլորս, նայում եմ աշխարհին, հասկանում եմ, որ ոչ միայն արդիական է, այլ կարևոր է, որ այդ գրականությունը լինի, որովհետև ես չեմ հասկանում, ոնց կարելի է ապրել այս ժամանակաշրջանում և կոնկրետ, ավելի կոնկրետ այս երկրում ու այս քաղաքում ինչ-որ վարդագույն երազներով, չգիտեմ, վարդագույն ակնոցներով էս ամեն ինչին նայել, թե մարդ տենց է նայում այդ ամենին, ուրեմն ինչ-որ մի բան իր այդ, չգիտեմ, ինչ-որ խնդիրներ երևի այդ մարդ ունի, որտեղ ռեալ մթությունը չի տեսնում և ուզում է մթության մեջ ինչ-որ լույս տեսնի, իհարկե լույսը կա և գրքի մեջ այդ լույսը մեկու մեջ երևում է, բայց սա իմ կարծիքով ամեն գրող ինքը մի ինչ-որ մի զորքի կողմից է կռվում, այսինքն մեկը կռվում է պեսիմիզմի կողմից, մյուսը չգիտեմ օպտիմիզմի կողմից, մյուսը ասի, որ ինքը ռեալիստական է և այլ, իմ կարծիքով իմ պեսիմիզմը դա շատ ավելի ռեալիստական է, քան այսօրվա գրված օպտիմիստական բոլոր գործերը, որովհետև դա ինձ չի թվում, որ դա հենց կոնկրետ այդ պեսիմիզմը, դա ավելի շատ ռեալիստական հայացք է ժամանակակից աշխարհին, ժամանակակից մարդուն ու անհատին, որովհետև եկեք չխառնենք մարդու ու անհատի տարբերությունը, նրանք շատ տարբեր բաներ են, այսինքն իմ կարծիքով ամեն մարդ չի, որ անհատականություն է, իստեղ անհատի խնդիրն է, որովհետև անհատը կարող է տեսնի այդ ամեն ինչը, զգա, իսկ մարդը, որը չգիտեմ, սովորական մարդը ինքը միգուցե այդ ամեն ինչը ինքը անցնի դրա կողքով ու չտեսնի, ու էլ եմ կրկնում այդ ռնգեղջուրի մեջ միգուցե ինքը նույնիսկ միա եղջուրին տեսնի, այսինքն սա անհատի տեսանկյունն է, ոչ թե բոլոր մարդկանց։ Այսինքն պեսիմիստը դուք համարում եք, որ իսկական արվեստի լավ գրականության հիմքում այն ու ամենայնիվ պիտի լինի։ Այո, որովհետև եթե կոնֆլիկտ չկա գրականությունում, հիմա ես օրինակ շատ ժամանակակից գրողներ եմ կարդում և հայ գրականություն և չգիտեմ համաշխարհային, որտեղ ես հասկանում, որ այդ գրողների մեջ ոչ մի կոնֆլիկտ չկա, եթե կոնֆլիկտ չկա, ինչի՞ զբաղվել գրականությունով, եթե դու կոնֆլիկտ չունես, որտեվ ինձ թվում է գրողը պետք է ունենա ներքին ինչ-որ պայքար, մի կռիվ, որ դա այնքան այն մակարդակի հասնի, որ ինքը արդեն հասկանա, որ ինքը պետք է դրա մասին գրի, ես գրքի մեջ ի դեպ այդ առումով գրել եմ, որ գրելը դա հիասթափության վերջին աստիճանն է, ու օրինակ եմ բերում Մանդելշտամին, որ Մանդելշտամը 5 տարի չգրելուց հետո գալիս է Երևան ու սկսում է
այդ դաթարից հետո նորից ստեղծագործել ու դա համարում եմ իր իր, չգիտեմ, այսինքն այնքան վատ էր իր համար այստեղ, որ ինքը ստիպված նորից սկսում է գրականությունով զբաղվել ու գրել։ Այսինքն Հայաստանի տարածքը վատ իմաստով ազդել է Մանդելշտամի վրա, ես կասեի ճիշտ հակառակը։ Դե որովհետև ինքը ճիշտ հակառակը, հա, իհարկե, իր Հայաստանը շատ գեղեցիկ է, բայց եթե գեղեցիկ չէ, միգուցե զուտ էներգետիկ առումով շատ ավելի, գիտեմ, իր գործերը կարդալուց ահագին տխրություն եմ զգում, ունեղ շատ հետաքրքիր տողեր կան, որտեղ օրինակ ինքը նկարագրում է, օրինակ ասում է, բան կար, այդ չինովնիկ ասում, որ լիցո բլ կակ ծուֆյակ, այսինքն բան, այդ պերսոնաժներ, այդ կերպարները, կամ նույն հայկական, չգիտեմ, այդ իր շփվելու բաները, հետո որ ասում «мне не нужно твоего замороженного винограда», քո սառած բանը, խաղողը ինձ պետք չէ ընդհանրապես, այսինքն ագին բաներ կան, որը դա, քանի որ մենք հայերը շատ ենք սիրում, որ մեր մասին ինչ-որ մեկը գոնե գրի, դե համար եթե ինքը նույնիսկ գոնե գրում է, մենք ուրախանում ենք դրանից, բայց դա դեռ չի նշանակում, որ այդ ամեն ինչը այսպես ուրախ եւ զվարթ է էլի գրվել։ Դուք էլի մեզ հիասթափեցրեցիք, մենք ունենք հեռախոսազանգ, պատասխանենք։ Դուք եթերում եք, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գրքի մասին ճիշտ ասած դատողություն անել չեմ կարող, քանի որ չեմ ընթերցել, ցավոք, ափսոս, հուսամ որ կկարողանամ ընթերցել։ Ուղղակի ձեր քննարկում իմ դրամատուրգիան հետ համանկավ, այդպես մի ձեւ մասին եք խոսում, իսկ թվում է այն գրքի մեջ գրված է, դա իրականությունն է, իսկ իրականությունը այսօր իսկապես շատ պեսիմիստական է, որովհետև ամեն ինչ մենք գիտակցության մակարդակով ենք չափում, մենք գիտակցության մակարդակով վազում ենք, չգիտես ուր ինչի համար, որտեղ պիտի ավարտենք, իսկ այն օպտիմիզմը, որի մասին դուք խոսում եք, դա ենթագիտակցականի մակարդակում է, իսկ մենք ենթագիտակցականը շատ վաղուց թաղել ենք ու չենք էլ ուզում այդ մեռյալին հարություն տալ։ Իմ կարծիքն է սա։ Շնորհակալություն։ Ես է շնորհակալություն հայտնեմ, որտեվ իմ գրական կարիերայում սա միակ մարդն էր, որ իմ հետ լրիվ համաձայն էր, ու ես լսելով այս մարդկանց հասկանում եմ, որ լա ամեն ինչ չի, այսինքն շատ հաճախ ձեզ հետ համամիտ չեն լինում, իհարկե համամիտ չեն լինում, որտեվ որ ամեն մեկը իր քաղաքը ունի, ինչպես ես նշեցի, ու իրեն թվում է, թե իմացած քաղաքը դա ճիշտ քաղաքն է, ու հենց տենց էլ կա, ու միշտ տենց մարդիկ, որոնք ոչ մի բան չեն անում, բայց միշտ քեզ խորհուրդ են տալի, որ պետք չէ այդպես նայել, պետք է մի քիչ լավատես լինել, բան, ես խորհուրդ կտամ այդ մարդկանց, մի քիչ աչքները շատ ավելի բաց քայլեն եւ կարդան գրականություն ու ծանոթանան համաշխարհային, չգիտեմ, աշխարհի ընդհանրապես պրոբլեմներին, ու կհասկանան, որ դրանից հետո շատ դժվար է քայլել այդպես ինչ-որ օպտիմիստական, չգիտեմ, հայացքներով։ Շնորհակալություն այդ կնոջը։ Ասում եք, որ գրականության հիմքում հիասթափությունն է, եւ գրքում էլ ես ինչ-որտեղ կարդացի, որ անպայման պիտի այդ հիասթափությունը լինի, որ գրականություն ստեղծվի, եւ շատ հաճախ ինչ խնդիրներ են ձեզ մտահոգում, եւ շատ հաճախ ինչ խնդիրներից եք դուք հիասթափվում այս քաղաքում։ Գիտեք ինչ, այդ խնդիրը այտենց կոնկրետ ասելով, այսինքն դա շատ ավելի պրիմիտիվ կդառնա, ես օրինակ այն հեղինակները կոնկրետ, որոնց ես սիրում եմ, նրանց գրականությունը հիմնված է հենց այդ, ինչ որ մեկի համար դա հիասթափությունը, ինչ որ մեկի համար դա վրդովմունք է, ինչ որ մեկի համար դա կատաղած ծայրահեղական վիճակ է, որովհետև էլ եմ կրկնում, եթե դու այդ վիճակը չունես, ինչի մասին գրես, նույնիսկ հեքիաթներում այդ ամեն ինչ կարելի է տեսնել, որ երեխաներին է վերաբերվում, օրինակ նույն Խարմսը, որը հեգնում էր ժամանակակից իր ժամանակի մարդուն, այն մարդուն, ով այնքանը կենցաղի մեջ խրվել, որ բացի այդ վարունգ ու պամիդորից այնքան ոչ մի բան չի տեսնում, ու այնտեղ նույնիսկ հերոսը ինչ-որ բան է պատմում, փիլիսոփայական, ինչ-որ փիլիսոփայում է, և երկու իրեն լսողները, մեկը ասում է լսելուց հետո, ասում է «շոշո», որը գյուղական ոճով «ինչի», ինչ, իսկ մյուսը ասում է «հի-հի», այսինքն ծիծաղում, այսինքն երկու ձևի ընկալում կա այս ամեն ինչին, դու ինչից էլ խոսես, վերջում ինչ-որ մեկը չի լսում քեզ, իսկ ինչ-որ մեկը ծիծաղում է առանց հասկանալու, թե դու ինչ ես ասում, և դրա համար ես ինքս ու իմ հերոսը բախվում է հենց այդ կենցաղի հետ, որ իրականում ինձ թվում է գալիս հենց այդ սովետական միությունից, քանի որ մարդիկ այն ժամանակ շատ ինչ-որ պատերազմներ անցած սերունդը, նրանց համար ամենակարևոր արժեքը
ինքը հաց ուտելն ու հագնվելն էր, ու ես ինքս այդ ամեն ինչ հետ բախվում եմ, ու նույնիսկ չգիտեմ, երբ որ ես ինքս գրախանութում եմ աշխատում, ինչ գրականություն են հիմա մարդիկ կարդում են, գրականությունը, որ կարդում են բոլորը, այսինքն դա սպառողական գրականություն է, հիմա մարդը դարձել է ոչ թե ստեղծագործ, այլ սպառող, ու այդ ամեն ինչ սկսած գրականությունից մինչև չգիտեմ շորեր եւ ուտելիք ամբողջը հիմնված է սպառողական հասարակության վրա, ու վատ այն է, որ հենց սպառողական հասարակությունը այսօր ճաշակ է թելադրում, որը ինձ թվում է դա հենց ավելի վատ բան չի կարելի պատկերացնել։ Իմ հաջորդ հարցը թերևս այդ ձեր մտքի շարունակությունն է, ինչու գրել 21-րդ դարում գեղարվեստական գրականություն առհասարակ, եթե կան սոցցանցեր, Facebook, Instagram եւ կան սթորիներ, այսպես ասած, մարդիկ պատմում են միմյանց իրենց կյանքի մասին, ինչու գրել։ Դուք ձեր հարցով ապացուցեցիք, որ ես այդքան էլ պեսիմիստ չեմ, որ իմ մեջ ինչ-որ լավատեսական բան կա, և ես գրում եմ գրքեր, որտեղ հուսով եմ, որ մարդիկ կգտնվեն, որոնք կկարդան գիրքը, իսկ այն, ինչ-որ դուք ասում եք, դա նորմալ է, որ մարդիկ կարդան սոցցանցերով, ինձ թվում է կարևոր ինչ-որ մի բան կարդան ու կարդան ինչ-որ արժանի գրականություն, չգիտեմ, ինչքան կարելի է կարդալ անընդհատ ինչ-որ քաղաքական գործիչների գրքերը, ինչքան կարելի է կարդալ, թե Քրքորյանը ոնց է փող աշխատել, այսինքն չեմ հասկանում էլի ոնց կարելի է կյանքը նվիրել նման գրականությանը, չգիտեմ, դա հետաքրքիր է իրականում, որովհետև ճիշտ է, պատմության հետ են ծանոթանում բան, բայց ինչքան կարելի է կարդալ ամեն ինչ բացի գրողների գրքերից։ Իսկ ինչու՞ չկարդալ, այսօր մարդկանց մտահոգում է, թե ինչպես գումար վաստակել։ Դե ես դրա համար էլ ասացի, որ սպառողական հասարակությունը հիմա թելադրում է ճաշակ։ Շատ լավ, ինչու կարդալ ձեր գիրքը։ Որովհետև իմ գրքում գրված են բոլոր մարդկանց մասին, ովքեր կարդում են այդ քաղաքական գործիչների գրքերը, իրանք իրենց հետ կծանոթանան էլի։ Կճանաչեն իրենց։ Շատ լավ, այս գրքի վերնագիրը մեր նախնական զրույցում ասացիք, որ կարող է լինել այլախոհը, խորհրդային միության ժամանակներում այլախոհը հասկանալի է, որ մերժում էր նախ տոտալիտար հասարակարգը, իշխանություններին, քաղաքականությունը, մեր ժամանակների այլախոհը ով է և ինչ է մերժում հիմնականում։ Չնայած ասացիք, որ այդ սպառողական հասարակությունը եւ այլն, եթե հնարավոր է այս այլախոհի թեման բացել, հետաքրքրում է այլախոհը այն մարդն է, որ շատ անկախ է, չկա ոչ մի սոցցանցերում, չի հետաքրքրում քաղաքականությունով, այսինքն հետաքրքրում է այնքանով, բայց չի թողնում, որ այդ ամբողջը մտնի իր կյանք ու կյանքի, այսինքն մեծ մասը զբաղեցնի հենց այդ թեմաները, ու պահում է իր անհատականությունը, չի կարդում այն գրքերը, որ կարդում են բոլորը, չի լսում այն երաժշտություն ու կինոն, որը լսում են բոլորը, բայց ոչ թե դա հատուկ է անում, այլ ինքը փորձում է ինչ-որ ուրիշ ճանապարհ գտնել։ Ես վերջերս գրախանութի աղջիկ հետ հանդիպեցի, որ ինչ-որ կոնկրետ գիրք էր ուզում կարդալ, ես ասացի, իսկ ինչ ես ուզում այդ գիրքը կարդաց, ասես, որովհետև իմ շրջապատում բոլորը այդ գիրքը կարդացել են, երբ որ նրանք խոսում են, ես չգիտեմ ինչի մասին ես ասեմ, դրա համար գոնե դրա համար ես պիտի կարդամ այդ գիրքը, ես ասացի, բայց կարելի է կարդալ ուրիշ գիրք ու փորձել նենց անել, որպեսզի մարդիկ կարդան քո կարդացածը, այսինքն դու ինչ որ առումով, այսինքն մարդիկ այս մարդկանց դեմ այդ ամբողջը, որ բոլորը, այսինքն դա հենց այդ նույն զամյացինի մույնը, այսինքն բոլորը գրում են այդ մենք գաղափարին, մոռանալով, որ այդ մենքի մեջ կորցնում են իրենց սեփական անհատականությունն ու եսը։ Շատ լավ, ուղիղ եթերում վերնատունն է, վերնատան հյուրն այսօր գրող Արամ Ավետիսն է, մենք խոսում ենք Արամ Ավետիսի նոր գրքի մասին, ճարտարապետական մուտացիա վերնագրով, որի շնորհանդեսը սպասվում է առաջիկայում, մենք այդ մասին ինձ կհայտարարենք հաղորդման վերջում, հետաքրքիր մի դիտարկում կա, ընդհանրապես դուք ձեր գրքում շատ հստակ արտահայտում և խոսում եք քաղաքակրթությունը միայն ճարտարապետությանը չի վերաբերում, ընդհանրապես մտքի գաղափար Փարի հետ կապված, մտքի կորուստի, մտքի հետ ունեցած մեր վերաբերմունքի մասին եք դուք նաև խոսում գրքում, այն հստակ է, արդյոք մենք մի ինչ-որ մի փակուղու մեջ ենք այսօր հայտնվել, որ այլևս դուրս չենք մտքի գաղափարի տեսակետից։ Եթե այս պահով ես գնահատեմ, ինձ թվում է հայտնվել ենք այդ փակուղում, եթե այս պահով գնահատեմ։ Դուք այնտեղ միտեղ նույնիսկ ասում եք, որ բոլոր կարևոր
գրքերը աղբի մեջ են հայտնվել, այսպես մի արտահայտություն կա։ Այո, որովհետև այդպես էլ կա, ես ասեմ, որ գիրքը, նայեք, օրինակ դա էլ է կոնկրետ արդեն մարդկային անկալում, նույն գրախանդում, որ նա գիրքը կա ու շատերը ասում են դա ճարտարապետության հետ կապված, այսինքն եթե գիրքի վրա գրած է ճարտարապետությունը, չի նշանակում դեռ որ դա ճարտարապետությանը, դա ներքին ճարտարապետության մասն է խոսքը, այսինքն մեր ներքին գաղափարների մտքերի մասին է խոսքը։ Իմ կարծիքով հիմա մենք այդ փակուղում ենք ու դրանից դուրս գալու ամենա լավ եղանակը ու ամենա իմ կարծիքով ճիշտ ու միակ, այսինքն դուրս հանող, ելք ցույց տվող եղանակը դա ինքնակրթությունն է, որը մեր երկրում համարյա թե գոյություն չունի, այսինքն մարդիկ չեն զբաղվում իրենք իրենց կրթությամբ, ինքնակրթությամբ, որը ամենակարևորն է, այսինքն եթե դու քեզանով չզբաղվես, ով պետք է քեզանով զբաղվի, եւ դրա համար պետք է կարդալ ոչ միայն հայ քաղաքական գործիչների գրքերն ու հայ բիզնեսմենների գրքերը, այլև համաշխարհային, որպեսզի համեմատել, հասկանալ ու դրանից ինչ որ մի ավելի մեծ ու ավելի լայն, այսինքն ելք գտնել այդ ամեն ինչից։ Շատ լավ պատասխանենք հեռախոսազանգին։ Դուք եթերում եք։ Ալո, բարև ձեզ։ Ես լսում եմ եւ ճիշտ ասած անկեղծորեն ասեմ, որ զարմանում եմ, որ իսկապես կան այդպիսի մտածողներ։ Ես էլ եմ այդպես մտածում, ողջունում եմ։ Հարկավոր է այս սպառողական ընդհանուր մտածելակերպից դուրս գալ, դա շաբլոնիզմ է։ Յուրահատուկ բան պետք է մարդը ունենա իր մեջ, գրողը պետք է լինի, եւ դա այո բացահայտի։ Ես ընդունում եմ լավատեսությունը, բայց այն ոչ իրական, այդ սուտ լավատեսությունը ներկայացնելը, դա միֆ է, չի կարելի, այդպես էլ չի կարելի ապրել։ Այո, ինչու՞ չէ, կան խոր մտքեր, որոնք իսկապես հուզիչ են, ինչու՞ չէ, այդ հուզիչ տեսարանները պետք է ներկայացվեն, ես այդպես եմ գտնում, ողջունում եմ մեր գրողին։ Իսկ դուք հարցուն եք հյուրին։ Բոլոր մտքերը, եւ ես ինքսել եմ այդպես մտածում։ Շնորհակալից։ Սպառողական չպետք է լինել, այդ 70-80%-ը այսպես շաբլոն ներկայացնել։ Շատ ճիշտ եք մտածում, ես էլ եմ ձեզպես մտածում։ Շնորհակալություն։ Եվս այդ համախոհների բանակը մեծանում է։ Մենք արդեն 3 ենք արդեն։ Շնորհակալություն շատ։ Ձեր կենսագրության մեջ ասում եք, որ գրողը ապագա չունի այստեղ։ Չէ, ես չեմ ասում գրողը ապագա չունի, ես ասում գրողը այս քաղաքում ապագա չունի։ Այո, այս քաղաքում։ Իսկ ով ունի այս քաղաքում ապագա։ Արվեստի մարդկանցից կա ինչ-որ տենց մարդ, ես չգիտեմ, եթե կա անպայման հյուր հրավիրեք, ես այդ օրը կլսեմ նրա հարցազրույցը։ Ինչ նկատի ունեք, որ ասում եք ապագա չունի։ Այսինքն եթե նայեք, ես դա բազմիցս ասել եմ, բայց չեմ զլանա նորից ասել, եթե 1 միլիոնանոց քաղաքում առնում են կամ հետաքրքրվում են, գնում են հեղինակի 200 գիրք, եւ դա համարվում է մեր ժամանակակից գրատպության մեջ մեծ հաջողություն, դա արդեն ցուցանիշ է։ Իդեպ դուք այն քիչ գրողներից եք, ում գրքերը շատ լավ վաճառվում է, եւ նույնիսկ վարչապետն է ձեր գիրքը առել։ Հա, բայց ես հուսով եմ, որ նա այդ գիրքը բացի առնելը կկարդալ։ Մենք էլ ենք հուսով, ու հնարավոր է, որ կարդացած էլ լինի։ Այն ամենայնիվ դուք կարծում եք, որ ապագա չունի գրող։ Այո, որովհետև ես օրինակ չեմ պատկերացնում այն ինչով, օրինակ նույն ես զբաղվում եմ, այսինքն գրականության մեջ, դա ուր է տանելու։ Այսինքն այն մարդը, օրինակ նույն բիզնեսի մարդկանցից խոսեցինք, մարդը երբ որ բիզնես է զբաղեցնում, սպասում է, որ բիզնեսը պիտի մեծանա, ինչ որ հաջողություններն ա ունենա։ Իսկ գրողը ինչ հաջողություն պետք է ունենա Հայաստանում, եթե այդ մարդու գրքերը վաճառում են, թեկուզ ինչպես դուք ասեցիք, 500 օրինակ, գիտեմ, բայց դա շատ քիչ է, այսինքն գրողը ուրեմն մեր երկրում չի կարող ապրել գրելով, ու նույնիսկ ես վստահ եմ, որ մարդիկ կան, որոնք իրենց մտքի մեջ մտածում են, դա գրել ինչա, որ ամեն մեկ դեր կարա գրի, մեր Հայաստան իդեպ շատ բան է, այդ ակտուալ է այդ ամեն ինչ, որ դու ասում ես, որ դու զբաղում ես գրականությամբ, իդեպ երբեմն նույնիսկ երբ որ ասում են ինչով ես զբաղվում, չես ասում ասես գրող եմ, որտեվ դա էլ համարում են մեծամտություն, իսկ ոչ մի կերպ դու չես կարա, դու ասես գրում եմ,
ասած գրող եմ, գրում եմ, հետո անպայման կա եւս մի խումբ նախքին սերունդից մնացած, որոնք անպայման պետք է իրենք համեմատեն քեզ Չարենցի հետ, ինչի Չարենցի, որտեւ ասենք Զահրատին չգիտեն, որ Զահրատի հետ համեմատեն, Չարենցին գիտեն, Չարենցի հետ պետք է համեմատեն, ու տենց այդ ամեն ինչի մեջով, այսինքն դու տենց մաղի մեջով վերջում ասում ես, ու քեզանից վերջում բան չի մնում։ Հետո դու սկսում ես ինքնապաշտպանվել ու դա համարում են մեծամտություն, դա էլ ինչ ապագա պիտի ունենա գրողը։ Այսինքն դու պիտի ամբողջ կյանք ինքնապաշտպանությամբ զբաղվես, որովհետև մի խումբ մտածում է, որ դու ուզում ես, որ քեզ փառաբանեն, ոնց որ փառաբանում են, չգիտեմ, Շիրազին, եւ վերջես մի հաղորդման հյուրը ինձ ասեց, հաղորդավարը, ավելի վատ հարց չի գալի պատկերացնել հաղորդավարից, ասեց, իսկ ձեր կարծիքով ինչի էին այն ժամանակ Շիրազին փողոցում քայլելու ճանաչում, իսկ ժամանակի գրողներ ինչ են ճանաչում։ Մենակ ոնց կարելի է հարցին պատասխանել, կամ այդ մարդուն ոնց կարելի է պատասխանել։ Չես կարա պատասխանես էլի, որտեվ այդ մարդը առաջներին պատասխանից այդ բան չի հասկանա։ Երկրորդերտին դա այն հարցն է, որը պատասխան չունի, որտեվ Շիրազը առաջիններից էր, որ սկսեց հայրենասիրական թեմայով խոսել այն ժամանակ, երբ որ դրա մասին խոսել չէր կարելի, ու քանի որ մենք նորից եմ կրկում, շատ ենք սիրում, որ մեր մասին ինչ-որ մեկը խոսում և փառաբանում է մասիսից, սիսից սկսած, իրանք ոգեշնչվում են։ Բայց եթե դու ստեղծում ես մի գրականություն, որտեղ մասիսից, սիսի մասին ոչ մի բան չկա, այդ գրականությունը իրանք համարում մեն, որ դա այնուամենայնիվ կասկածի տակ է դնում։ Հա, իհարկե, կարդալու բան չէ, հա։ Այո, մեր ռադիոլսողներից մեկը, որ չուզեց ներկայանա ընդհանրապես, հարցնում է, թե դուք ինչ կրթություն ունեք, մի փոքր պատմեք ձեր մասին, որովհետև հաղորդում արդեն ավարտվում է, այո, շատ կարճ։ Ես սովորել եմ Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտում, կինոգիտական ֆակուլտետում, ավարտել եմ բակալավրը և մագիստրատուրան գերազանց։ Շատ լավ, Արամ, այնուամենայնիվ այս քաղաքում կա մի բան, որ ձեզ դուր է գալիս և ձեզ հաճույք է պատճառում, միգուցե։ Կոնկրետ, ինչ, չգիտեմ, շատ բաներ կա, որ իմ դուր է գալիս, շատ բաներ կա, բայց չգիտեմ, բարդը պատասխանել կոնկրետ ինչն է իմ դուրը գալի, որտեվ դա էլ շատ ինչ-որ ինձ թվում է մակերեսային պատասխան կլինի, չգիտեմ, չեմ կարող ասել, ասենք քաղաքում շատ բան է իմ դուրը գալի, սկսած արձաններից, նույն որոշ փողոցներից, չգիտեմ, ճարտարապետությունից, այստեղ հարցը իմ գրքում ոչ թե քաղաքն է, այլ մարդիկ, ովքեր ապրում են այդ քաղաքում, որտեղ վերջին հաշվով քաղաքը գնահատում են ոչ մի մարդկանց մեջ, ինչ որ մի բան կա, որ ձեզ դուր է գալիս, այնուամենայնիվ ուզում եմ ինչ որ մի լավ բան ասեք։ Դե դուք ուզեք, ես չեմ ասի, որտեղ հիմա մտքից ոչ մի բան չի գալիս, որ ասեմ, չգիտեմ, ինձ թվում է ամենակարևորը հենց դա, որ մարդիկ սկսեն զբաղվել ինքնակրթությամբ և իրենց ներքին ճարտարապետությունը փոխել։ Շատ լավ, այս գիրքը հերթական, ձեր երկրորդ գիրքն է, ինչ սպասելիք ունեք, որ չեն գնի այդ գիրքը և դա կլինի իմ ամենամեծ հաղթանակը։ Շնորհակալություն Արամ հետաքրքիր զրույցի համար, ես ռադիոլսողին հիշեցնեմ, որ Արամ Ավետիսի ճարտարապետական մուտացիա վեպի շնորհանդեսը տեղի ունենալու մայիսի 25-ին Նոյան տապանում, Աբովյան 8 հասեում գտնվող, ժամը 18:30-ին։ Կարող եք ձեռք բերել գիրքը։ Շնորհակալություն Արամ հետաքրքիր զրույցի համար, զրույցը վարեց Նազելի Օհանյանը, մինչ հանդիպում։